թի պլաստիկ վիրահատություն, ռինոպլաստիկա և կրկին թի պլաստիկ վիրահատություն։ Ողջույն։ Ես Անժելան եմ եւ այսօր կպատմեմ ձեզ, թե ինչպես են Հայաստանում իրականացնում թի պլաստիկ վիրահատությունը։ Ինչպես տեսնում եք, իմ քիթը ևս վիրահատած է եւ հենց իմ փորձով պատրաստում եմ կիսվել ձեզ հետ։ Ինչքան գումար է անհրաժեշտ Հայաստանում քիթը վիրահատելու համար, ինչի պետք է պատրաստ լինեք եւ ինչպես են առհասարակ հայերն ընտրում պլաստիկ վիրաբուժի, որին վստահելու եք ձեր դեմքի ամենակարևոր մասերից մեկը։ Եվ այսպես գնացինք։ Նախ մի գաղտնիք պատմեմ ձեզ, մենք հայերը երբեմն ունենք այնպիսի քթեր, որոնք չվիրահատելը մեղմ ասած նշանակում է մեծ ռիսկի գնալ, թեև մեզանից ոմանք պահպանում են իրենց մեծ հայկական քթերը, այդպիսով ընդգծելով իրենց յուր օրինակությունը։ Չգիտես ինչպես է ստացվում, բայց երբ որ հայերը գնում են պլաստիկ վիրաբուժի մոտ, նրանց ասում են, որ ձեր քթի միջնապատը ծուռ է կամ կոտրված, երևի մենք փոքր ժամանակ շատ չարաճճի ենք եւ բոլորս կոտրում ենք մեր քթերը։ Իմ դեպքում նույնպես այդպես էր, ինձ համար քթի վիրահատության ամենադժվար եւ ամենածանր փուլը դա պլաստիկ վիրաբուժի ընտրությունն էր։ Ես ամիսներով նայում էի տարբեր բժիշկների էջեր, հայերը իդեպ օգնորոշում են ինչպես՝ կողքի կարծիքներով, մեկնաբանություններով, երբեմն, եթե մենք բախտավոր ենք լինում, մեր շրջապատում ունենում ենք մարդիկ, որոնք վիրահատել են իրենց քթերը եւ պատմում են ու խորհուրդ են տալիս որևէ բժշկի, որին արդեն իրենք փորձել են։ Սակայն իմ դեպքում ես չունեի նման ընկերներ եւ ծանոթներ, հետեւաբար ես եւ մյուս ինձ նման մարդիկ առաջնորդվում են բժիշկների սոցիալական ցանցերի էջերով։ Այնտեղ բժիշկները բավականին ակտիվ են, պարբերաբար տեղադրում են իրենց վիրահատություններից լուսանկարներ եւ գոնե բժշկի ձեռագրին այդ կերպ հնարավոր է լինում ծանոթանալ։ Հայաստանում քթի պլաստիկ վիրաբուժների հիմնականում 3 խումբ կա. Պահպանողական վիրահատություն իրականացնողներ, բժիշկներ, որոնք կապ չունի դու ինչ ես ասում, շատ քիչ են քթի արտաքին տեսքը փոխում եւ չեն նայում քո ցանկություններին, եւ բժիշկներ, որոնք քո քիթը սարքում են ինչպես բոլորի քթերն են, Հայաստանում սիրում են ասել կուռնուս քթեր։ Այ այսպես վերցված քթերի մասին է խոսքը։ Սակայն 3 խմբի բժիշկներն էլ ունեն իրենց պացիենտները, որոնց թիվը շատ է, ինչպես Հայաստանից, այնպես էլ արտերկրից։ Որքանով էլ զարմանալի էր ինձ համար, նույնիսկ վիրահատությունից առաջ Հայաստանում ինձանից չվերցրեցին COVID-ի անալիզ։ Այնպես որ եթե դուք որոշել եք, որ վիրահատվելու եք Հայաստանում եւ պարտադիր պետք է անձնեք COVID-ի անալիզ, դա հաշվեք որպես առանձին ծախս, որ լինելու է ձեր հաշվին։ Ես գիտեմ, հաստատ հիմա մտածում եք, այս աղջիկը իր քիթը վիրահատել է եւ չի զգացել, որ իր քիթը մի քիչ թեքվածություն ունի դեպի AS կողմ։ Կապ չունի, որ այդ ուծված է, հնարավոր է քիթը ծուռ մնա։ Դրա համար մենք միասին գնում ենք իմ բժշկի մոտ, գնանք տեսնենք ինչ է ասում։ Հայաստանում վիրահատությունից հետո բժշկին կարելի է այցելել յուրաքանչյուր օր, բացի նրա հանգստյան օրերից, սակայն պետք է պատրաստ լինել ժամերով միջանցներում սպասելուն, քանի որ հանջարք ունեցող բժիշկները սովորաբար օրվա մեջ ունենում են 6 եւ ավելի վիրահատություն, եւ նրանք սովորություն ունեն բոլոր պացիենտներին կանչել կոնսուլտացիա ժամին, այսինքն ինձ կանչելը ժամը 12-ն անցկես, որպեսզի կոնսուլտացիա անցկացնենք եւ տեսնենք արդյոք քթիս այդ ամեն բան կարգին է, ծուր չի մնալու, սակայն բժիշկը իր վիրահատարանից իջավ միայն 2-ին, եւ դուք ինքներդ կարող եք տեսնել, թե ինչ հերթերի մեջ է ես ընկել։ Եթե այդուսները դա մի քիչ անհամաչափ դեր, թող այդուսները իջնի, մեկ էլ օրվա մեջ 2-3 անգամ դեպի ես կամ այսինքն ես մասաժ եք անում, հա։ 2-ից 3 րոպե անգամ կրեմով կանեք, որ ես մաշկի հատվածը ցանկացած որ չվնասի։ Այսպես հասանք ամենահետաքրքիր պահին Հայաստանում 2020 թվականի տվյալներով քթի պլաստիկ վիրահատության մինիմալ գինը սկսվում է 280,000 դրամից, որը համարժեք է 533 դոլարի, իսկ ամենից թանկ ռինոպլաստիկայի արժեքը հասնում է մինչև 1.5 միլիոն դրամի, որը համարժեք է 2860 դոլարի։ Հա, վերջում էլ մի հարցով դժգոհ եմ մեր բժիշկներից եւ հատկապես իմ բժշկից։ Նրանք այնքան զբաղված են, այնքան են գերհոգնում, որ երբեմն ու սովորաբար մեզ չեն ասում, թե ինչ պետք է չանել եւ ինչ է պետք անել հետ վիրահատական շրջանում, այնպես որ եթե Հայաստանում վիրահատվեք, պատրաստ եղեք, որ պետք է համացանցիցել լիքը ինֆորմացիա քաղեք եւ տեղեկացված լինեք ու չսպասեք բժշկի ասելուն, հարցախեղ տարեք նրանց։